Ինչպես արդեն տեղեկացրել էինք, այսօր, ապրիլի 29-ին, տեղի ունեցավ Հայազգային կոնգրեսի խորհրդի ընդլայնված նիստը, Հայաստանի Հանրապետության հիմնադիր նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորությամբ։ Նիստին մասնակցում էին Հայազգային կոնգրեսի վարչության անդամները, ինչպես նաև մարզային կառույցների ղեկավարները։ Ելույթ ունեցավ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Նյուզլայնի թղթակիցը հայտնում է, որ նիստի գլխավոր թեման եղել է Ղարաբաղյան հակամարտությունը, ինչպես նաև դրա հետևանքով ձևավորված նոր իրավիճակը և հնարավոր զարգացումները։ Անդրադարձ է եղել Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի համատեքստում ստեղծված ներքաղաքական նոր իրավիճակի առաջացմանը և ազգային ժողովում Հայազգային կոնգրեսի գործունեությանը։ Նիստի ավարտին Լևոն Տեր-Պետրոսյանը պատասխանեց ներկաների հարցերին։ Thank you.